Գյուղերի համայնքների համար կարևոր են մշակույթի տները եւ ահա Վահան գյուղի մշակույթի տունը տուֆակերտ, մի հոյակերտ դասական իսկական հայկական ճարտարապետության համայնքային իմաստով կոթող է, 1957 թվականին է կառուցվել եւ այդ քայքայված, ջարդված, երևում է ավազակներ կան, բանդիտներ, ճարտարապետական այդ հրաշագեղ կոթողը, որ գյուղին խիստ անհրաժեշտ է որպես մշակույթի տուն, ուրեմն այդպիսի աղետալի վիճակում, բայց եթե տեսնեք, Facebook-յան իմ էջում հրապարակել եմ, քեֆներդ կգա, թե ինչպես է։ Եվ ես ենթադրում եմ ավազակախումբ կա տակը։ Այդ շենքը կառավարությանն էլ ես էս կներկայացնեմ, որ այդ դպրոցների ծրագրի մեջ կմտցնեն, դա ուղղակի չի կարելի այդ շենք այդպես թողել։